Ստամբուլում ոստիկանությունը ձերբակալել է իսլամական պետությունը ահաբեկչական կազմակերպության երկու աջակիցների, ովքեր ահաբեկչություն էին նախապատրաստում պայթուցիկներով։ Այդ մասին տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Անվտանգության ուժերը հետևել են կասկածյալ ԴԿ-ին, երբ նա սկսել է համացանցում տեղեկություններ փնտրել պայթուցիկ նյութերի և ռումբ հավաքելու ուղիների մասին։ Կարճ ժամանակ անց ոստիկանությունը ձերբակալել է նրան և մեկ այլ կասկածյալի, ովքեր ապրում էին Գազի Օսման Փաշա թաղամասում գտնվող տարբեր բնակարաններում։